Ողջույն սիրելի ունկնդիրներ, կրկին եթերում հայ ինքնության խոսքն է։ Այսօր կրկին սիրով տաղավար ենք հրավիրել տիկին Գյուլնարա Ալեքսանյանին, վաստակավոր մանկավարժ, հայրենասեր, իր հասարակական քաղաքական ակտիվությամբ նաև արդեն զգալիորեն լայն ճանաչում ունեցող տիկին Ալեքսանյանին և խոսելու ենք Հայաստանում ծավալվող ռուսատիացության, հակառուսականության ֆոնի մասին։ Տիկին Ալեքսանյան, նախ շնորհակալություն հրավերն ընդունելու համար, և պետք է սկսենք հենց Բրյուսվի անվան լեզվագիտական համալսարանի փակման կամ ինչպես ասում են բուհերի խոշորացման ծրագրից, ինչու Բրյուսվի Վալերի Բրյուսվի անվան լեզվագիտական համալսարանը առաջինը դարձավ բուհերի խոշորացման զոհը։ Եթե մենք հիշում ենք, Վալերի Բրյուսովը ռուս հայտնի մեծանուն արձակագիր, գրող, դրամատուրգ է, ով նաև ռուսականության սիմվոլներից մեկն է համարվում աշխարհում։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ընձեռված հնարավորության համար։ Ես շատ այսպես սրտի տրոփով սպասում եի, թե երբ պետք է նորից ես հայտնվեմ այս տաղավարում։ Ինձ շատ հուզեց այս համալսարանը իբր միավորելու մյուս համալսարանների հետ հարցը։ Գիտեք, հարգելի ժողովուրդ, սա բացարձակ միավորման, կրթության, որակի բարձրացման, այնինչ հորջորջում է ԿՊ-ն, ընդհանրապես բանի տեղ մի դրեք, մի հավատացեք։ Իմ երջանկահիշատակ մայրը այսպիսի մի արտահայտություն ուներ, ասում էր, ասենք ստախոսի համար ասում էր, որ բերանով ծիտ բռնի, չեմ հավատա։ Եվ այսպես, ինչու հենց առաջին շեշտը դրվեց Բրյուսովի վրա։ Բրյուսովը մենք բոլորս էլ գիտենք, նշանակալից, հրաշալի կրթություն տվող, Բրյուսովը ճանաչում ունեցող, վարկանիշ ունեցող համալսարան է։ Եվ կադրեր է պատրաստում նաև օտար լեզուներով, որը մենք այսօր եթե ժխտենք, նշանակում է մենք դարի շունչը չենք հասկանում։ Դեռևս մեր մեծանուն բանաստեղծներից մեկը, Եղիշե Չարենցը, ժամանակին այսպիսի արտահայտություն է թույլ տվել, թե ուզում ես երգը լսեն, ժամանակի շունչը դարձիր։ Այդ Բրյուսովը մեզ պարգևում էր այդ ժամանակի շունչը։ Ես անձամբ շատ զայրացած էի Բրյուսովցիների վրա, երբ որ ամռանը երիտասարդի ձայնը, այդ խումբը Արցախի դրոշով մտնում էր բուհերը, առաջարկում դասադուլի դուրս գալ հանուն Արցախի։ Բրյուսովում ասացին, մեր դասերը մի խանգարեք։ Բայց դա չի նշանակում, որ այսօր մենք այդ սխալի համար պետք է նրանց մենակ թողնենք։ Ինչու հենց Բրյուսովը, որովհետև Բրյուսովը ռուս ազգի խորհրդանիշերից մեկն է։ Մենք շատ լավ գիտենք հայ-ռուսական գրական, թատերական, ռազմական, մշակութային բոլոր բնագավառներում հայը և ռուսը սկսած դեռևս Գյուլիստանի պայմանագրից հետո, իմիջիայլոց այսօր այդ օրն է, 1813 թվականի, և հետո մանավանդ Թուրքմենչայի պայմանագրի կնքումից հետո, երբ հայերը իրենց ճակատագիրը միահյուսեցին ռուս ժողովրդի ճակատագրի հետ, ինչու այդպես եղավ, որովհետև շահերի համընկնում եղավ, ազգերի մեջ չկան ուրիշ հարաբերություններ բացի շահերից։ Ես որպես պատմությանը շատ թե քիչ մոտ գտնվող մարդ գիտեմ, որ դիվանագիտության, առևտրի և քաղաքականության մեջ հեր, մեր, սեր չկա, կան մշտական շահեր։
թողնենք սա մի կողմ, բայց որ մեր հայ ազգը իր ճակատագիրը կապելով ռուս ազգի հետ ապահովեց իր հետակա առաջընթացն ու զարգացումը, հիմա ասեմ ինչու. Երբ նշվում էր հայ-ռուսական բարեկամության 150-ամյակը, հարցեր էին տրվում. Ինչ է տվել մեզ Ռուսաստանը, մեր երկրին տիրացել է, մարդիկ այն այդպես էին մտածում. Ես ուզում եմ հակահարցը տալ, իսկ եթե չէր լինում այդ միացումը, չէր լինում Թուրքմենչայի պայմանագիրը, չէր լինում Գյուլիստանի պայմանագիրը, հայ ազգը, որ չուներ պետություն, չմոռանանք, այս խաչմերուկում ինչ հարվածների և էլի ինչ զուլումների էր ենթարկվելու։ Հենց միայն այն հարցը, որ ամբողջ արևմտյան կոչվող ցավալիորեն լոկ աշխարհագրական անունը պահպանած մեր տարածքները դատարկվելուց հետո, մնաց միայն այսպես կոչված Ռուսա-Հայաստան կամ Արևելյան Հայաստան տարածքը, որտեղ հնարավոր եղավ թեկուզ սարդարապատի դիակների վրա, դերանթաղ դիակների վրա, նվիրյալների շնորհիվ պետություն ստեղծել, պետություն, սա մեր 6.5 դարերի երազանքն էր, և այստեղ մենք ժխտենք ռուս ազգի հետ մեր ճակատագիրը կապելու հարցը, նշանակում է մենք խարխափում ենք խավարում, մենք կույրենք, մենք ոչինչ չենք տեսնում ապագայի համար և մենք դատապարտված կլինենք։ Այսինքն դուք ուզում եք տեսնել, որ Բրյուսովի անվան լեզվագիտական համալսարանի փակումը հայ-ռուսական հարաբերությունների սեպ խրմելու համար է։ Ոչ միայն սեպ, ուղղակի հարվածել, այդ համալսարանը ինչ-որ ժամանակ կկրի, ինչպես իրենք նախատեսել են, Խաչատուր Աբովյանի անվան քաղաքակրթական գիտելիքների համ, թե ինչ-որ մի բան համալսարան, հետո Խաչատուր Աբովյանին էլ մի ուրիշ պատրվակով կջնջեն, հիշեք ինչքան էին ջնջել անել դասագրքերի։ Եվ այս պահին դեռ չունեմ հարցի պատասխանը, չէ՞ որ համալսարանում գործում է, համալսարանի կից, հենց համալսարանի շենքի ներսում նաև գործում է Վալերի Բրյուսովի անվան թանգարանը, որտեղ ներկայացված են մեծ բանաստեղծի գործերը, գրքերը, նրա կենսագրությունը և այլ կարևոր հուշեր Վալերի Բրյուսովի մասին, իսկ Վալերի Բրյուսովը համարվում է ռուսական սիմվոլիզմներից մեկը, կարևորագույնը։ Ինչ եք կարծում, ինչպիսի ճակատագիր կունենա Վալերի Բրյուսովի թանգարանի փակումը, կամ ինչպիսին կլինի, կփակեն, չեն փակի, ինչպիսին կլինի նրա ճակատագիրը և ձեր խոսքը։ Ես գիտեմ, որ հայ ազգը դեռ իր խելքը ամբողջովին չի կորցրել, ոչ էլ խիղճն է կորցրել ամբողջովին։ Ես գիտեմ, որ մեր ազգի մեջ այսքան ստահակների կողքին կամ պայքարող առողջ ուժեր, առողջ պարզապես ազգային մտածելակերպի տեր ուժեր, որոնք թույլ չեն տալու նման բան։ Եվ Բրյուսովը չի ձուլվելու, Բրյուսովը պետք է մնա, ֆիզկուլտուրայի սպորտ ինստիտուտն էլ պետք է մնա, մանկավարժական համալսարանն էլ պետք է մնա։ Բայց տեսեք, դուք բավականին լավատես եք, ասում եք պետք է մնա, բայց փաստացիորեն մեր երկրում ղեկավարների աթոռների սոսնձվածները փաստացիորեն խոշորացնում են և ասում են բուհերը ընդհանրապես, տեսեք, կառավարության նիստերից մեկը սեպտեմբերի 1-ին, գիտելիքի օրվան այս տարվա, մեր երկրի վարչապետի աթոռը զբաղեցնող ստահակը համարձակվեց ասել, որ բարձրագույն կրթություն ունենալը խանգարում է դասախոսելու բարձրագույն ուսումնական հաստատություններում, որովհետև նրանք խոսում են բարձր արժեքների մասին, խոսում են մասնագիտական տերմիններով, մինչդեռ ուսանողներին դրանք հասու չեն, երևի իրենով էր չափում, այլ կարող են մարդիկ ընդամենը 3 ամսյա բացահասարակության հիմնադրամների, սա ես եմ ավելացնում, բացահասարակության հիմնադրամների կողմից ֆինանսավորվող ինչ-որ սեմինարների մասնակիցը դառնալ և դասախոսել բուհերում, պարտադիր չի բարձրագույն կրթությունը։
Եվ նաև հիմա մենք ասած որ տեղափոխելու եմ աշտարակ բուհերը եւ ավելորդ է համարում։ Մենք գիտենք որ Բրյուսովի համալսարանը գտնվում է Թումանյան հասցեում, որը ինքն իրենից արդեն շահագրգռող է, որպեսզի այստեղ թուրքական ինչ որ մի համամ դառնա կամ ինչ որ հարեմ։ Եվ Ալիևը կամ միգուցե այս անգամ Էրդողանը միգուցե արդեն վճարել են այդ շենքում փոփոխություն իրականացնելու համար։ Մանավանդ որ դիմացներ Թումանյանի տուն թանգարանն է, որը պակաս հրապուրից չէ որպես ճարտարապետական կոթող եւ բովանդակություն։ Ուրեմն ասպես, եթե Բրյուսելի թանգարանը փակեն, հետագայում նաեւ Թումանյանինը միգուցե փակեն։ Բոլորը կփակեն։ Դրա համար իրենք չպիտի լինեն։ Իսկ ինչ պիտի անենք, որ իրենք չլինենք։ Տեսեք, ասում ենք չպիտի լինեն։ Ասյութի համար հայտարարված է մեծ հանրահավաք։ Այն հայը, գոնե Երևանում ապրողը, որը ինֆարկտով պարկած չէ, ինսուլտով պարկած չէ, Աստված մի արած է, չարորակուրուսի չի տարապում, այսինքն կարող է ոտքերի վրա կանգնած լինել ու չմասնակցի այդ հավաքին։ Ինքը նպաստում է, որպեսզի այս տահակները մեր երկրի հետ անեն այն, ինչ նույնիսկ թուրք խուժանը չի արել։ Ես ձեզ անկեղծ եմ ասում, երբ ես 8 եւ 9 թվականներին գնացի Արևմտյան Հայաստան եւ Կիլիկիա, գիտեք, օրերով չէի կարողանում քնել, տանջվում էի։ Երբ մանավանդ Վանի Բերդը բարձացա, երբ մանավանդ Կիլիկիայում Սիսի Բերդը, այդ հրաշք հեքիաթը, այդ Լևոն Բերդը, այդ Անարզաբայի հսկա Բերդերը բարձացա, հավատո՞ւմ եք, ես իմ աչքում նսեմացա որպես հայ։ Մենք ավելին ասում, մենք Տիգրանակերտը արդեն չենք կարող բարձրանալ։ Ես իսկական Տիգրանակերտում եմ եղել մայրաքաղաքում։ Նույնիսկ քրդի կտորն ենք բարձացել շինարարական աստիճանով, որպեսզի կարողանան այդ աշտարակը նկարել, որտեղ այնտեղ շատ է խճողված։ Գիտեք, ես նսեմացած էի զգում, ինձ որտեղ մտածում էի այսպես. այսպիսի Բերդեր ու ամրոցներ ունեցող ժողովուրդը հող է տալիս թշնամուն։ Չէ՞ որ Նիկոլները դարերի ընթացքում ծնվում են։ Որովհետև միշտ այսպես է եղել, միայն ես, դու չէ, միայն ես։ Եվ այս եսակենտրոն մտածելակերպն է, որ մեր ազգին բերել հասցրել է այս զուլումին։ Ես միշտ զարմանում եմ, Նիկոլ Չեղածը իր հետ բերեց ավար, ավեր, արյուն, հիվանդություն, մահ եւ դերևս աճումների սպասող դատար տասնյակ փոսեր Երաբլուրում։ Դրանից ավելել ինձ զուլում բերի, որ այս ժողովուրդը հասկանա, որ սա թշնամու մահապարտ է, սա թուրքի մահապարտ է, սա հենց այնպիսի դրածո չէ, նա մահապարտ է, իսկ մահապարտները գիտեք, պետք է պայքարեն մինչև վերջին շունչը։ Նա մահապարտ է թուրքի ծրագրով եկած մեր ազգը։ Տիկին Ալեքսանյան, մենք ականատեսը եղանք երեկ, երբ որ Զատուլինի մուտքը Հայաստան մուտքը չի արգելվել, բայց ինքը համարվել է արդեն անցանկալի անձ, որովհետև ինչ որ արտահայտություններ է արել ըստ մեր իշխանական ճակերտավոր իշխանական ներկայացուցիչների, ինչ որ արտահայտություններ է արել, որտեղ որ հայաստանյան կարմիր գծերն են սա բանը խախտվել։ Եվ նաև Մարգարիտա Սիմոնյանը ևս համարվում է անցանկալի անձ, նրա ամուսինը ևս, այսինքն մեր միակ ռազմավարական դաշնակից գործընկեր Ռուսաստանի Դաշնության հետ փորձում ենք հարաբերությունները հնարավորինս արատավորել եւ վերացնել։ Փակում ենք համալսարանը, որը կրում է ռուսական սիմվոլիզմի ներկայացուցիչներից կարևորագույնի անունը, որտեղ գործում է Վալերի Բրյուսովի անվան թանգարանը, այսինքն վերացնում ենք ռուսականությունը ապահովող, ոչ միայն ռուսականությունը ապահովող կրթությունը եւ մշակույթը մեր երկրում, այլ նաեւ ռուս, բայց հայկական հայամետ քաղաքականություն ունեցող գործիչների մուտքն ենք արգելում։ Ինչ կասեք այս մասին։ Սա զայրացուցիչ է եւ անընդունելի, որովհետեւ գիտեք, ես ուղղակի օբշոց եմ։ Գոնե իմ հասակակիցները
մեր սերունդը, եթե չուներ բարձագույն կրթություն, գոնե տասնամյա միջնակարգ կրթությունը պարտադիր էր կոմունիստական ռեժիմի ժամանակ, ուր են ձեր գիտելիքները, ուր են կորել, որ այսօր, որ փչացած հոգեբանությամբ, թշնամուն ծախված հոգեբանությամբ, ինչ որ լայլայներ են անում ու դուք հավատում եք, ես ուղղակի ապշած եմ, անկեղծ եմ ասում, ամրաններ, այդ դիմընտրությունների, անցած ամրանը, դիմընտրություններից հետո էր, ուրեմն Տավուշում 5-րդ ալիքի լրագրողը մոտեցավ մի տիկնոջ, իհարկե շատ դժվար էր նրան տիկին կոչելը, խեղճ, մաշված, մաշված, սենց մարդու մեղքեր գալիս, ատամների մեկը կամ մեկը չկա եւ այլն շատ անբարեհամբույր տեսքով, ասաց, տատի, դուք ընտրություններում ո՞ւմ եք ձայն տվել, կարելի իմանալ, Նիկոլին էլում, ասաց, բայց դուք չեք տեսնում, Նիկոլին ինչ է անում Սյունիքում, Սյունիքը մեզնից ենքան հեռու է, ինչ անել, մնում է ողբալ այս մտածելակերպի վրա, ողբալ, գիտեք, ես մի երկու տարի առաջ ասել եմ, ժամանակին մեր մեծերից մեկն ասաց, ողբամս քեզ, հայոց աշխարհ, թագավորդ մանուկ է, այսօր, այդ երկու տարի առաջ եմ ասել, ողբամս քեզ, Հայաստանի Հանրապետություն, թագավորդ Սաֆ Սալակ է, ես չգիտեմ բոլորը այս բառը կհասկանան թե չէ, ես ծնունդով Շիրակից եմ, այդ բառը Սայլուկը և Սաֆ Սալակը Գյումրիի տարածաշրջանի բառապաշար է, նշանակում է հիմար, անուղեղ, անուղեղ, բացարձակ, մտածելու անընդունակ, երկրի վարչապետը, նախ ինքը ուղղակի թշնամու ձեռքով, մեր իսկ բաց թողումների պատճառով, ես նկատում եմ իշխանությանը նախկին, բաց թողումների պատճառով փողոցը հասավ իշխանության բարձրագույն աստիճանին, սա բոլորիս մեղքն է, բոլորիս մեղավոր է, իսկ միգուցե ժողովուրդը դուրս էր եկել, ըմբոստացել էր, իսկ միգուցե նախկին իշխանությունն էլ փորձում էր ժողովրդի կամքը կատարել, այ ամբողջ խնդիրը դա է, հիմա շատ-շատեր ասենք Միացած Կուսակցությունների ղեկավարներին եւ այլն չէ, մեղադրում են, բայց ինչու են ժամանակ կանգնեցիք Նիկոլի Կողքին, որտեղ այդ ժամանակ ժողովուրդը թափվել էր հրապարակ, անտեր թողնել երևի չէր կարելի, որովհետեւ ինչ է կարծում, իրականում ժողովուրդը դուրս էր եկել, թե արդյոք եթե սորոսական, գրանտակեր, այլասերված համայնք, այդ աղանդավորական համայնք, միգուցե նրանցով էին լցնում, ժողովուրդը ազգը չէր, ժողովուրդն էր, որովհետեւ մեր ազգին միշտ ճզմում են, չեն թույլ տալիս ձևավորվել որպես ազգ, ազգային արժեք, ժողովուրդն ու ազգը նույնը չի, ժողովուրդը քանդեց ազգի տունը, այն ժողովուրդը, որին ժողջան ասելով, գլուխ խոնարելով, ռևերանսներ անելով, սիրաշահելով, ափեղ, ծփեղ, անտրամադաբանական բաներ ասելով, տարավ իրենց հետևից, օրերս մեր երկրում վարչապետի տիկին աշխատող անձը հանդիպել էր ֆրանսիահայ տիկնանց հետ եւ ասում էր, որ հայեցի եւ կրկոտ զրույց եղավ, բայց երբ որ նայում էինք նրանց սեղանը, որտեղ նստած ուտում խմում էին, այնտեղ ոչ մի հայեցի, ոչ կերակրատեսակ կար, ոչ մթնոլորտներ հայկական եւ հայեցի, եւ նաեւ խոսքը զրույցը, ինչքան գիտեմ, կրկոտ չի լինում, կարող է բուրըն զրույց լինել, բայց ոչ կրկոտ։ Հիմա խնդրում եմ, եթե կարող եք այս հարցին, ես անձամբ այդ պատկերը չեմ տեսել, բայց երևակայությանը զուրկ չեմ, կարող եմ պատկերացնել, թե այդ ղրերի կատուն իրեն ինչպես դրսևորած կլինի ֆրանսուհիները, ֆրանսուհիներ են եղել, ֆրանսահայ տիկնանք, ահ ֆրանսահայ տիկնանք են եղել, ամոթ այդ տիկնանց նախ եւ առաջ, որոնք թվում է թե երկիր մոլորակում չեն ապրում, չեն հասկանում իրենց հայրենիքն էլ է ախր սա, իրենց հայրենիքի հետ ինչ են անում սրանք, ամոթ այդ տիկնանց, որ այս ղրերի կատվին
ընդունել են դեր մի բան էլ հյուրասիրել։ Ես որ լինեի հյուրասիրողը, մի գրամ թույն կգցեի նրա ուտելիքի մեջ, որպեսզի մեր ազգի երեսի ամոթը մաքրվեր, որպեսզի սատկի վերանա այդ կատուն։ Սրան, գիտեք, ես շատ, ոնց ասեմ, որ ինձ ճիշտ հասկանաք, ես խաղաղասեր մարդ եմ, ես պատերազմ չեմ ուզում, ես մայր եմ, ես տատիկ եմ, ինձ համար խաղաղությունը արժեք է, ինձ համար կյանքը երանելի մի բան է, Աստծու նվերը, բայց ես հիմա կուզենայի, որ ԿՊ-ն ֆիզիկապես վերանար։ Եթե ԿՊ-ն ֆիզիկապես վերանա, Աստծո դատաստան իջնի նրանց գլխին, թուրքերը կդառնան, գիտեք որ թուրքերը, այն որ մինչև 1908 թիվն է, ներողություն 2008 թիվն էին, այ կդառնան այդ թուրքերը 2018, այո, երբ որ վախենում էին Հայաստանի հետ նստել բանակցային սեղանների մոտ, երբ որ վախենում էին բաց տարածքում հայերի ղեկավարի հետ հանդիպելու, եթե կացնահարում էին, ապա դարանակալում էին քներ նոր։ Այ հիմա ես ուզում եմ այդ մասին անդրադառնալ, երբ այս վերջերս Պրահայում հանդիպում էր, այնտեղ նստած էր Հունգարիայի վարչապետ, այդ նախագահը, չգիտեմ, որը ազգանունով արտահանձնել էր Ռամին Սաֆարովին, որ արտահանձնեց, եթե Նիկոլի մեջ գոնե մի գրամ հայկական արյուն հոսեր, նա չպետք է զսպեր իրեն որպես պետության ղեկավար պետական շրջանակներում, գոնե եթե չեր բռնցքահարելու այդ մարդու դեմքին, գոնե պիտի մի երկու անպատիվ խոսք ասեր, այն ինչ կապի նման կուչ է ողջագրվել էր նրա թևի տակ, եւ ողջագրվեց, եւ հավաստի աղբյուրները պնդում են, որ տեսախցիկներից անդին նաև Հունգարիայի վարչապետի Ալիևի հետ նաև ողջագրվել է Ադրբեջանի պաշտպանության նախարարի հետ, իսկ տեսախցիկների առջև միայն լպստում էր նրանց ձեռքերը։ Նա, բայց ի՞նչ տերերն են, բայց ի՞նչ պիտի աներ։ Գիտեք, երբ որ մարդը կորցնում է ամոթը, նա արդեն ամեն ինչի ընդունակ է։ Ես միշտ համարում եմ, ինքս ինձ հարց եմ տալիս, որն է Նիկոլի զենքը, բացարձական ամոթությունը։ Մարդ, որը կարող է ասել ու հրաժարվել, շուտ տալ, սխալ հասկացած, այդ չէի ուզում ասել, այն ինչն էի ասում, մարդ, որի ականջները կարող են քաշել բոլորը, նա ինչ իրավունք ունի ապրելու։ Ես քանի անգամ հարցազրույցներում ասել եմ, Նիկոլ, ինքնասպան եղի, դու Հերոստրատոս ես, դու հայ ազգի Հերոստրատոսն ես, դու քո անունը արդեն գրել ես պատմության մեջ, արդեն գրել ես, որովհետև այսպիսի չարագուշակ ժամանակ մեր պատմության ոչ մի դարաշրջանում չի եղել։ Բավականություն այսպիսի մակարտակով, այսպիսի խորությամբ, այսպիսի ծավալով հնարավոր չի պատկերացնել։ Իսկ ինչ պիտի անենք, որպեսզի ազատվենք այս խայտառակությունից։ Գիտեք, երբ որ բերում ինչ-որ մարդկանց դեմքը, իհարկե բան աղավաղված չէ, ավելի ճիշտ ծածկված, ցույց են տալիս փոխված ձայնով, հա $20 համար, $200 համար, չգիտեմ, 6000 ռուսական ռուբլու համար ես տեղեկություններ եմ տվել եւ այն ես չեմ հավատում։ Բնականաբար այսպիսի տխմար դավաճաններ չեն լինում, բայց գտնվում են իսկական հոգով սնան, հոգով դատար հայությունից, թշնամի պետության գործակալներ, այո, որոնց բերում նկարում են եւ որոնք իմիջայլոց դավաճանության դիմացել գութ են հայցում, ի՞նչ գութ, դավաճանինը գնդակն է, ուրիշ ոչ մի բան, այդ մեկ, երկրորդ այդ գլոբալ դավաճանությունն են մկրատով կտրատում, սրան նրա վրա դնում, որպեսի այս իսկական դավաճանին կարողանան փրկել, բայց ես նրան դավաճան չեմ համարում, նա մեր թշնամին է, նա պատրաստ է նույնիսկ իրեն փոքրիկ արփի, ես չգիտեմ իր զավակն է ումն է, չգիտեմ ճիշտ ասած, չեմ կարող ասել,
այդ փոքր երեխայի վրա էլ կդնի մեղքը, մենակ իրենից հեռանա։ Եվ հետո ես պահանջում եմ ԱԱԾ-ից, երբ որ դուք դավաճանների եք ցույց տալիս իբր, դեմքը ցույց տվեք, գուցե իմ շենքում է բնակվում, ու ես ամեն օր նրան մուտքում պատկառելի ձևով բարևում եմ ու անցնում։ Իսկ ինչ եք կարծում, մենք ունենք իրականում Հայաստանի Հանրապետության ԱԱԾ-ը։ Այ ամբողջ խնդիրը դա է։ Նախկինում, այն նախկինների ժամանակ, որ այդ ժամանակին ես հիմա կարոտում եմ։ Ինչ ճիշտ է, ճիշտ է։ Մենք 90-ական թվականներին հացը ուտում էին քարտով, շաքարավազը քարտով, յուղը քարտով, այլ ինչ կար, ձեթը քարտով, ինչ ասեք, քարտով էր, չէ՞։ Բայց մեր նամուսը քարտով չէր։ Մենք հպարտ էինք, որովհետև մեր աննկուն մարդիկները Շուշի էին ազատագրել։ Ակնա, Տիգրանակերտ, Դատիվարքում հայկական եկեղեցին էր։ Ամբողջ այդ տարածաշրջանը, որը դեռևս ռուսական կայսրության մեջ էր անցել Գյուլիստանի պայմանագրով, ախր մենք հպարտ էինք։ Իսկ այսօր մենք ունենք ԿՊ-ի շարքերում նստած ազատամարտիկ մահապարտ, ոչ ավել, ոչ պակաս։ Հակոբ Ասլանյան, ես անդրադարձել եմ նրան ու ասել եմ, Հակոբ Ասլանյան, դու մեռար, մնացել եք քո… Իսկ ինչի մեռավ, ինքը ստանում է 1 միլիոն դրամից ավել աշխատավարձ, ստանում է ամեն ամիս 250 000 դրամ գրպանի ծախսեր քաղաքացիների հետ հանդիպման համար, որոնք այդպես էլ չեն իրականանում այդ հանդիպումները, չի տալիս հաշվետվություն, ինչի վրա է ծախսում այդ գումարը, ունի ծառայողական մեքենա, ունի գործուղումների գումար, աշխարհ է տեսնում, եթե նախկինում պարտքով էին սուրճ խմում, հիմա կարողանում են իրենք հյուրասիրել։ Գիտեք ինչ եմ ասում, ինքը մեռավ։ Ինքը նաև ստեղծագործող է, ես այդ իմաստով իրեն ճանաչում եմ։ 90-ական թվականներից հետո հրավիրում էինք մահապարտներին, ազատամարտիկներին, ինչ միջոցառումներ էինք ունենում։ Ես անձամբ Արցախի զորամասեր ինչքան եմ տարել իմ հեղինակային պիեսները, դեմականացումները։ Ցավոք եմ հիշում այդ օրերը, բայց այժմ դպրոցներում նման միջոցառումներ չեն իրականանում։ Այդ մեր նույնիսկ դպրոցի ուսուցիչներ, որոնք ասենք պատահաբար եւ այլն, որտեղ աշխատում եմ ընդհանրապես չարընչվել, ասում են Երանիձես, որ չեք աշխատում։ Ասում են, դուք չեք կարողանա այս պայմանում աշխատել։ Ասում եմ, ինչու։ Ասում են, դուք մարդը սպանեք, դուք չեք անի այն, ինչ որ հիմա մենք ստիպված ենք անել։ Այսինքն, այսօր մենակ երկիրը ոչնչացնելու ամենակարճ ճանապարհն է բռնված, կացնահարվում է կրթությունը։ Շնորհակալ։ Հակիր դպրոցը ազգը ինքնին կվերանա։ Եվ վերացնում են, փակում են բարձրագույն ուսումնական հաստատությունները, անչափ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շատ շնորհակալ։ Եվ ավարտենք Գարեգին Նժդեհի խոսքերով. Թուրքնի վաղուց ճանաչված է որպես ահաբեկիչ ազգ, ահաբեկիչ իր վաղկոտության պատճառով։ Եվ դարեր շարունակ թուրք պետության կառավարելու միակ մեթոդն ու զենքը եղած է ահաբեկումը։ Պատմությունը կվկայի, որ թուրք առաջնորդությունը սպանությամբ, ավարով ու ավերածությամբ է սնուցել Իսլամ խուժանի մոլերանդությունը։ Անհատների պես կան եւ ազգեր, որոնք երբեմն կհաջողեն, բայց ոչ իրենց սեփական առաքինությունների ուժով, այլ իրենց թշնամիների տկարության շնորհիվ, նմաններից է շնացող թուրքը։ Կհանդիպենք հաջորդ